Բարև ձեզ։ Եթերում ֆորում հաղորդաշարն է եւ այսօր մենք խոսենք Ալբեր Կամյուի եւ աբսուրդիզմի մասին։ Ինչպես միշտ, սկսենք մի փոքր կենսագրական անդրադարձով Կամյուին, ով է նա եղել, հետաքրքիր փաստեր նրա մասին եւ այնուհետեւ մենք կխոսենք նրա ուրույն բրենդի մասին, որը կոչվում է աբսուրդիզմ, որը ըստ էության էքզիստենցիալիզմի տարատեսակներից մեկն է եւ իհարկե կբացահայտենք թե ինչ է իրենից ներկայացնում էքզիստենցիալիզմը որպես տեսություն։ Ալբեր Կամյուն ծնվել է Ալժիրում, եղել է ֆրանսիացի, եղել է շատ լավ սպորտսմեն։ Ալժիրի համասարանի հավաքականի կազմում դարձել է Հյուսային Աֆրիկայի չեմպիոն։ Չի համարել իրեն էքզիստենցիալիստ, քանի որ չի ցանկացել ասոցացվել Ժան-Պոլ Սարտրի հետ։ Մենք այս տեսաբանի մասին կխոսենք, նաևս մեկ շատ հանճարեղ ֆրանսիացի տեսաբան փիլիսոփա է, Ալբեր Կամյուի ժամանակակիցը եւ եւս նոբելյան մրցանակակիր, ինչպեսին եւ հանդիսանում էր Ալբեր Կամյուն։ Իմիջայլոց Կամյուն հանդիսանում է ամենաերիտասարդ մրցանակակիրներից մեկը, Կիպլինգից հետո նա հանդիսանում է ամենաերիտասարդ նոբելյան մրցանակակիրը։ Եղել է կոմունիստական կուսակցության անդամ, համակրել է կոմունիստերին եւ ըստ էության ավելի շատ հավասարության իդեան նրան գրավել է կոմունիզմի մեջ, սակայն հետո նրա հայացքները ավելի հեռացել են կոմունիզմից եւ սոցիալիզմից եւ ավելի կապիտալիստական հասարակարգին մոտ հայացքներ ունեցել։ Նու քաղաքական իմաստով իհարկե։ Նա սիրել է գրել կանգնած դիրքում, ունեցել է բավականին բուրըն եւ ակտիվ սիրային կյանք, ունեցել է բազմաթիվ սիրուհիներ, ներառյալ Մարիա Կասերաս, իսպանացի դերասանուհի եւ այլոք, եւ նույնիսկ կան ասեկոսներ, որ Ժան-Պոլ Սարտրի վերոշյալ տեսաբանի եւ փիլիսոփայի կինը, ընկերուհին Սիմոն դե Բուվար անունով փիլիսոփան եւս եղել է նրա սիրուհին։ Չնայած դա իհարկե չի հաստատվել հետագայում, բայց կան նաեւ այդ խոսակցություններ։ Ինչևէ թե Ալբեր Կամյուն հանդիսանում է փիլիսոփայության այսպես կոչված սուպեր աստղերից։ Այն ժամանակահատվածում, երբ փիլիսոփայությունը թվում էր թե կորցնում էր իր արդիականությունը եւ ժողովրդականությունը, Ալբեր Կամյուն եկավ ապացուցելու, որ փիլիսոփայությունը դեռ ասելիք ունի եւ իր շատ հետաքրքիր գրական ոճի, ստիլիստիկայի եւ խորը, բայց միևնույն ժամանակ շատ հասանելի գրվածների միջոցով նա կարելի է ասել վերակենդանացրեց փիլիսոփայության այն բրենդը, էքզիստենցիալիզմը, որը թվում էր թե լավագույն ժամանակները չէր ապրում եւ գնում էր դեպի ավելի շատ անկում, քան ծաղկուն շրջան։ Դե ինչ, այժմ քննարկենք Ալբեր Կամյուի ելակետային սկզբունքները, տեսությունները, մի քանի մտքեր նրա կողմից արտահայտած եւ տեսնենք թե ինչպես կարող է Կամյուի փիլիսոփայությունը ազդել մեզ վրա եւ ինչպես կարող է ինչ-որ չափով իմաստավորել մարդու կյանքը։ Դե ինչ, կետ առաջին։ Կյանքը զուրկ է իմաստից, սակայն մենք ազատ ենք նրան տալու ցանկացած իմաստ։ Ի տարբերություն Ժան-Պոլ Սարտրի, որի մասին մենք դեռ խոսենք շատ, որովհետև Կամյուի տեսությունը եւ նրա աշխարհայացքային ուղղությունը շատ լավ կարելի է հասկանալ եւ ընկալել ամբողջ խորությամբ համատուցան մեջ դնելով Ժան-Պոլ Սարտրի էքզիստենցիալիզմի հետ։ Ի տարբերություն նրա, Կամյուն ասում էր, որ կյանքը իհարկե զուրկ է իմաստից, բայց մարդիկ ունեն ազատություն նրան տալու իմաստ։ Եվ ըստ էության, մեր հիմնական գործառույթներից մեկը պետք է լինի փորձել եւ կյանքին տալ այն կյանքի իմաստը, այն իմաստը, այն խորությունը, որը մեզ կբավարարի եւ կդարձնի երջանիկ։ Նա ասում էր, որ կյանքին իմաստ տալու համար եւ աբսուրդիզմի հետ հարմարվելու համար կան ըստ էության 3 միջոցառումներ։ Առաջինը ինքնասպանությունն է, որովհետև նա ասում է, եթե կյանքը աբսուրդ է, ապա ինչու ապրել։ Միակ ելքը թվում է, թե պետք է լինի ինքնասպանությունը։ Երկրորդը նա նշում է հավատը, եւ երրորդը համակերպումը։ Մի քանի տրամաբանական օղակներ նախանշելով եւ գծելով նա ձերբազատվում է հավատից եւ ինքնասպանությունից, համարելով սրանք իրացիոնալ լուծումներ, եւ ըստ էության ոչ միայն իրացիոնալ լուծումներ, այլ ընդհանրապես սրանք լուծումներ չեն, սրանք ավելի շատ փախուստ են իրական խնդրից, քան խնդրի լուծում։ Եվ իհարկե մատնանշում է երրորդի կարևորությունը, համակերպումը, ասելով, որ մարդիկ ըստ էության համակերպող էակներ են եւ կարծես թե մեր կյանքի մեծ մասը հենց անցնում է համակերպման միջոցառումներ իրականացնելով, կյանքի նկատմամբ, ճակատագրի նկատմամբ, մեր կատարած ընտրությունների նկատմամբ, մենք մշտապես համակերպվում ենք եւ ադապտացվում ենք եւ ըստ էության դա անելով ավելի ենք ուժեղանում։ Իհարկե սա Ալբեր Կամյուն չի նշել, բայց սա արդեն էվոլյուցիոն եւ այլ տեսությունների եզրահանգումն է, որ ադապտացիոն մեխանիզմները, իհարկե էվոլյուցիոն եւ ադապտացիոն մեխանիզմները բերում են ավելի կատարյալ տեսակի եւ ավելի կատարյալ որակական աստիճանի։ Մարդու դեպքում եւս։
Դե ինչ, երկրորդ կետ։ Երջանկությունը պետք չէ դարձնել հերակա նպատակ։ Մարդիկ ապրում են վաղվա օրով։ Ինչպես եւ Կամյուի ժամանակաշրջանում, այնպես էլ հիմա սա բացարձակ ճշմարտություն է։ Մենք ապրում ենք ապագայի պատրանքներով, հաճախ մեծապես ակնկալելով եւ շատ-շատ սպասելով այդ վաղվա իդեալական օրվան, որի համար կատարում ենք շատ նախապատրաստական աշխատանքներ եւ որին հասնելուն պես մենք հիմնականում հիասթափված ենք։ Այդ Կամյուն ասում էր, որ այն պատուգները, որ դու պետք է քաղես ապագայում, այն ինչի համար դու շատ քրտնաջան աշխատում ես եւ տանջվում ես, այդ պահը իրականում տևում է շատ կարճ եւ նա չի կարող քեզ տալ բավականաչափ բավականություն եւ գոհացություն քո կատարած աշխատանքից, որովհետեւ դու կարող ես անցկացնել մի ամբողջ կյանք նախապատրաստվելու ինչ որ մի պահի, մի տրիումֆի, նա այսպես էլ դա կոչում, որը իրականում կարող է տևել այնքան կարճ, որ դու անմիջապես կգիտակցես, որ դա չարժեր։ Այն նույնը առկա է այն մարդկանց մոտ, ովքեր ունեն որոշակի բարկություն եւ ցասում եւ նրանց համակում է վրեժ խնդիր ունել լինելու ցանկությունը։ Սա նրանցից այնքան կենսական էներգիաներ եւ նախապատրաստական աշխատանքներ է խլում, որպեսզի նրանք պատրաստվեն ինչ որ մի իրավիճակի, որում վրեժ խնդիր են լինելու մարդուց կամ մարդկանցից, որոնք ըստ իրենց նեղացրել են կամ ինչ որ բան այն կերպ չեն արել, որ դա անելով նրանք տեսնում են, թե ինչքան ժամանակ է գնում եւ վերջում իհարկե նույնիսկ վրեժ խնդիր լինելով տեսնում են, որ արդյունքը այնքան էլ զորեղ, այնքան էլ հզոր չէր, որքան որ նրանք ակնկալում էին։ Այս հրա մասին է խոսում նաև Ալբեր Կամյուն։ Նա ունի մի հետաքրքիր աշխատանք, նրա շատ զուտ փիլիսոփայական, ոչ այնքան գրական աշխատանքներից է, կոչվում է Սիսիֆուսի առասպելը, որը նա գրել է 1942 թվականին, եւ սա շատ մի հետաքրքիր պատմություն է, որը վերծված է հունական դիցաբանությունից, այնտեղ աստվածները պատժում են Սիսիֆուսին, մահկանացուի մարդու պատժում են ժայռաքարը գլորելու սարնի վեր ամեն օր եւ սարի պիկին գագաթին հասնելուն պես նույն ժայռաքարը գլորվում է ցած եւ ամեն ինչ հաջորդ օրը սկսվում է նորից։ Կամյուն ասում է, որ սա նման է մեր կյանքին։ Մենք եւս դեգերում ենք, տանջվում մարտահրավերներին ենք դեմակայում, ինչպես եւ Սիսիֆուսն է անում։ Ամեն առավոտ մարտ արթնանալով եւ մի բաժակ սուրճ խմելով, պատրաստվելով աշխատանքի գնալու, ըստ էության անում է այն, ինչ որ անում էր Սիսիֆուսը։ Նա գնում է դիմակայելու այն մարտահրավերներին, որոնք թվում է թե իր համար նախանշված են։ Իհարկե, դիցաբանության մեջ դա աստված էր նախանշել, միգուցե մեր համար կյանքն է նախանշել կամ մենք ինքներս մեր համար ընտրել ենք այդպիսի մի զբաղմունք եւ այդպիսի մի կարիերա եւ ընդհանրապես կյանք։ Կամյուն ասում է. Որքան շատ ենք վայելում կյանքի իմաստը փնտրելու process-ը, այնքան երջանիկ ենք դառնում։ Ինչպես եւ մեր նախորդ հաղորդման ժամանակ, process-ը շատ կարևոր է։ Մենք խոսեցինք այս տեսակետի վերաբերյալ էպիկուրյան փիլիսոփայության տեսանկյունից եւ տեսանք, որ էպիկուրը եւս կարևորում էր պահի մեջ այդ տվյալ ակնթարթում կյանքը վայելելու կարևորությունը, որովհետեւ նա եւս նկատել էր, չնայած ի տարբերություն Կամյուն նկատել էր դա մոտավորապես 2300 տարի առաջ Կամյուից։ Բայց այնուամենայնիվ նա եւս նկատել էր, որ մարդիկ շատ հաճախ ապրում են ապագայով, ունեն որոշակի երազանքներ եւ պատրանքներ ապագայի վերաբերյալ եւ չեն կարողանում վայելել իրենց ներկան եւ չեն էլ հասկանում այդքանից հետո, թե ինչու են նրանք դժբախտ։ Կամյուն եւս ասում է. մարդը միակ արարածն է, որ հրաժարվում է լինել այն, ինչ որ նա կա։ Այսինքն մենք հրաժարվում ենք հետեւել մեր ինստինկտներին։ Սրա մասին մենք եւս խոսել ենք մեր հաղորդումներից մեկի ընթացքում, ինչևից է ինստինկտներին հետևելը եւ ենթագիտակցականին հետևելը, դա յունգյան փիլիսոփայության հիմնական անկյունակարերից մեկն է, եւ այստեղ եւս Կամյուն սրան կատարում է անդրադարձ եւ ասում է, որ բնազներին պետք է հետևել, այլ ոչ թե փորձել դրանք ճնշել եւ դրանցից զերպազատվել։ Իհարկե այստեղ խորհրդանշական է, որ Կամյուն որոշակիորեն նաեւ խոսում է չափավորման անհրաժեշտության մասին, ինչի մասին եւս խոսել էր Էպիկուրը։ Եվ այսպես ըստ Կամյուի, Սիսիֆուսը, այս դատապարտված անձնավորությունը, նա կարծում էր, որ ինչ որ չափով այնուամենայնիվ երջանիկ էր եւ վայելում էր իր կյանքը, այլապես նա ուներ մի հստակ ելք այս իրավիճակից, այն է սուիցիդը, այն է ինքնասպանությունը, սակայն նա չգնալով ինքնասպանության ցույց է տալիս մարդկային տեսակի այս ուրույն առանձնահատկությունները, որ մարդիկ ունակ են դիմակայելու, պայքարելու եւ այո, երբեմն տանջանքներին ընդդիմանալով, տանջանքներին դեմ գնալով գտնելու իրենց երջանկությունը։ Եվ այսպես անցնենք երրորդ կետին։ Տեսնենք, թե ինչ է ասում Կամյուն գիտելիքի եւ գիտության վերաբերյալ։ Նա ասում է. «Մի եղեք այն տեղյակ»։
Այս աշխարհում չարությունը հաճախ գալիս է չիմացությունից։ Եվ իհարկե ինտելեկտուալ ուղղվածության մեծ ժատագովերից էր Ալբեր Կամյուն, նա մշտապես հորդորում էր մարդկանց զբաղել ինքնազարգացմամբ եւ կարդալ, հետաքրքիր է, որ նա դեռ այդ ժամանակահատվածում հորդորում էր մարդկանց կարդալ որակյալ եւ վերիֆիկացված, այսպես կոչվող վերիֆիկացված գրականություն, որովհետեւ այդ ժամանակ եւս գրականությունը համեմված էր կրոնական եւ ագիտացիոն էլեմենտներով, լի էսպսի գրվածներով եւ նա փորձում էր մարդկանց զերծ պահել դրանից, որովհետեւ արդեն իսկ գործում էին այն կարգերը, հասարակական եւ քաղաքական կարգերը, որոնք փորձում էին գրականության միջոցով եւս ագիտացիայի որոշակի հասնել ազգաբնակչության եւ ազգաբնակչությանը պահել, այսպես ասենք, չակերտավոր խավարի մեջ, տալ պատրանք, որ նրանք իրականում ստանում են այն կրթությունը եւ այն լուսավորությունը, որի համար եւ անդրադարձել են, դարձել են դեպի կրթություն եւ գրականություն, բայց միևնույն ժամանակ չտալ նրանց ըմբոստանալու հնարավորություն, այսինքն փորձել գրականության եւ այլ գործերի միջոցով ստեղծել մի պատրանք, որ ամեն ինչ կյանքում տեղի ունենում ինչ որ մի պատճառով, այստեղ ֆատալիզմի սկզբունքն է ներմուծվում գրականության մեջ, եւ մարդիկ ամենևին էլ պետք չէ որ բողոքեն, այլ պետք է ընդունեն կյանքը այնպիսին, ինչպիսին որ կա։ Այս նման կերպ կյանքը ընդունելու եւ համակերպելու սկզբունքը այս միջոցառումը ինչ որ չափով նաև մեզ հիշեցնում է ստոիկ փիլիսոփայությունը, որին մենք եւս անդրադարձել ենք մեր նախորդ հաղորդումներում։ Նա ասում է, որ ժամանակակից հասարակությունը հարմարավետ է զգում լինելով չիմացության կապանքներում, եւ եւս մեկ անգամ ակցենտը դնում է հարմարավետությանը չհարմարվելու սկզբունքի վրա, որովհետեւ մարդիկ շատ անգամ անում են ինչ որ բաներ, գնում են ինչ որ քայլերի, ոչ թե նրա համար, որ շատ մեծ իմաստ են տեսնում եւ բավականություն են տեսնում նրանց մեջ, այլ որովհետեւ այդ քայլերը իրականում հարմարավետ են եւ ոչ այնքան լի վայրի վերումներով եւ փոփոխություններով։ Իմիջայլոց ասեմ, որ հոգեվերլուծաբանության մեջ կա այսպիսի մի հետաքրքիր տեսություն, որը պնդում է, որ մարդիկ իրենց կողակցի ընտրությունը եւս կատարում են այս սկզբունքով, այսինքն շատ անգամ այն անձնավորությունը, որին նրանք իրականում հավանում են, չեն ընտրում, ակնկալելով եւ կանխատեսելով, որ նրա հետ կյանքը կլինի վայրու վերումներով լի, այլ ընտրում են այնպիսի մի կողակցի, որին համեմատաբար ավելի հանգիստ մթնոլորտում են տեսնում եւ ակնկալում են ոչ շատ եւ ոչ շատ կտրուկ փոփոխություններ այդ անձի հետ համատեղ կյանքում։ Եվ նույնը իհարկե մատնանշում է Ալբեր Կամյուն։ Տեսեք, նա քննադատում էր իր ժամանակակից հասարակությունը եւ ասում էր, որ մարդիկ շատ քիչ իմանալով իրենց զգում են շատ հարմարավետ։ Իհարկե, տվյալ ժամանակահատվածում եւս կար որոշակի դեֆիցիտ իմացության, միջնադարյան փիլիսոփայության, անտիկ հունական փիլիսոփայության, հռոմեական փիլիսոփայության, ինչու ոչ, գրվածներից մի մասը դեռևս չէին թարգմանվել եվրոպական լեզուներով, եւ իհարկե մարդկանց մոտ կար որոշակի գիտելիքի պակաս, եւ նրանք իհարկե հիմնում էին իրենց գիտելիքները տեղացի ֆրանսիացի տեսաբանների աշխատանքների վրա, եւ հիմնականում գրականության այս կամ այն աշխատանքներ կարդալով իրենց համարում էին ավելի գրագետ եւ էրուդիտ անձնավորություններ, սակայն Կամյուն գալիս էր ապացուցելու, որ առանց փիլիսոփայության, առանց մոդելի կյանքի, պարզապես գրական աշխատանքներ կարդալը եւ այսպես գեղեցիկ սոֆիզմին ծանոթանալը, այն է գեղեցիկ բառաշարերով, բառակապակցություններով խորը մտքեր արտահայտելուն ծանոթանալը, ամենևին էլ չի կարող բավարարել մարդու իրական էգզիստենցիալ պահանջները։ Նա եւս նշում էր, որ իր ժամանակակիցների մոտ կա ուշադրության շատ կարճ ֆրագմենտ, այսինքն ֆրագմենտացիա, ինչը նշանակում է, որ մարդիկ ի վիճակի չեն ծավալուն գործեր եւ ծավալուն կոնցեպտներ ընկալելու։ Ինձ թվում է, որ այս պրոցեսը շարունակական էր եւ մեր ժամանակներում սա ավելի արտահայտված է, որքան տեսեք իրական է սա հնչում մեր ժամանակահատվածում, նույնիսկ վիդեո մատերիալները, վիդեո նյութերը, որոնք պարունակում են 2-3 րոպեից ավել ինֆորմացիա իրենց մեջ, ցանկալի չեն շատ մարդկանց համար, որովհետեւ նրանց ուշադրության շեմը կարծես թե 2 րոպեն չպետք է անցնի։ Եվ տեսեք, սա փաստորեն գալիս է դեռ 40-ականներից, եւ Ալբեր Կամյուն շատ հետաքրքիր մասնագիտորեն սա նկատել է եւ մատնանշել է, որ մենք չպետք է տրվենք այն բաներին, որոնք որ շատ հեշտ են ընկալելու եւ որոնք շատ կարճ են, բայց միևնույն ժամանակ բովանդակության առումով իհարկե սնանկ են։ Նա իհարկե ավելի շատ կարևորությունը դնում էր բովանդակության, այլ ոչ թե ձևի վրա։ Եվ ասում էր իհարկե, որ մարդիկ պետք է լինեն տեղեկացված, ինչ կդատեն, որովհետև եւս նրա ժամանակահատվածում, այն ժամանակահատվածում, որ նա ապրում էր, մարդկանց դատելը եւ մարդկանց հանդեպ որոշակի կարծիք կազմելը հիմնականում հիմնված էր
գոյություն ունեցող տեսությունների հիման վրա եւ գոյություն ունեցող ստերեոտիպների հիման վրա։ Նա եւս շատ անգամ եղել է թիրախ, դիսկրիմինացիա, իհարկե լինելով ալժիրցի ֆրանսիացի, նա մշտապես հանդիսացել է այսպես կոչված իսկական ֆրանսիացիների, ոչ կոլոնիալ ֆրանսիացիների թիրախ, եւ ինձ թվում է հիմնական պատճառներից մեկը ինչու Ժան-Պոլ Սարտրը նրան չէր սիրում եւ մշտապես քարկոծում էր, դա հենց դա է, որ նա եղել էր ալժիրցի, իհարկե այսպեսի մի հետաքրքիր անդրադարձ կա Ժան-Պոլ Սարտրի կողմից, որ Ալբեր Կամյուն համասարան ավարտել է Ալժիրում, իսկ ինչ կարելի է սպասել Ալժիրից, ալժիրցիներից, այ երկե նամակագրության ժամանակ նա կիսվել է իր մոտ ընկերներից մեկի հետ, ինչը իհարկե չի համապատասխանում իրականությանը, չնայած նրան, որ իրականում այո, ալժիրյան կրթական համակարգը լի է թերություններով, Ալբեր Կամյուն գոհար էր, ադամանդ էր այդ միլիոնավոր խամրած քարերի մեջ եւ իհարկե նա առանձնանում էր իր արտառոց եւ միանշանակ ունիկալ ինտելեկտով եւ իր ժամանակի երևի թե ամենախելացի եւ ամենակայացած անձնավորություններից մեկն էր եւ սա միանշանակ նրան չէր վերաբերում։ Դե ինչ, անցնենք առաջ 4-րդ կետ՝ եղեք ըմբոստ։ Ալբեր Կամյուն ասում է. «Չկա ավելի վատ բան, քան վախից դրտված հարգանքը»։ Սա մի արտահայտություն է, որի ճշմարտացիությունը մենք թերևս կարող ենք զգալ մեր վրա, մենք եւս ապրել ենք որոշակի հասարակարգում, որտեղ եթե ոչ բոլորը, ապա շատերը վախից եւ այլ հանգամանքներից դրթված ցույց են տվել հարգանք որոշակի մարդկանց, այրերի նկատմամբ, իհարկե հիմա դրա կարիքը շատ ուրախալի է, որ չկա, եւ Կամյուն եւս ասում էր, որ հարգանքը չպետք է մոտիվացված լինի վախով, որ մենք պետք է իրապես հարգենք այն մարդկանց, որոնք հարգանքի արժանի են, այլ ոչ թե վախենանք նրանցով։ Ինձ թվում է խոսքը գնում է հետպատերազմյան Ֆրանսիայի եւ Շարլ դե Գոլի մասին, որը բավականին իհարկե լավ ազատագրող լիբերալ անձնավորություն լինելով երկաթե բռունցքով էր կառավարում Ֆրանսիան եւ շատ անգամ եւ շատ մարդկանց կողմից համարվում է, այսպես ասենք, սեմի դիկտատոր, կիսա դիկտատոր, եւ իհարկե այդ ժամանակահատվածը եւ այդ կառավարման մոդելը չէր գոհացնում Ալբեր Կամյուին ընդհանրապես, եւ դա միգուցե մոտիվացիաներից մեկն է, ինչու է նա մարդկանց մղում դեպի ըմբոստություն եւ քաջալերում լինել ըմբոստ։ Սակայն ոչ միայն դա, մարդկանց ըմբոստությունը եւ ըմբոստանալու կարողությունը նա ուղիղ համեմատական էսպիսի համատություններով ուղիղ գծով կապում է հաջողության եւ հաջողության պոտենցիալի հետ։ Նա նույնիսկ ասում է էսպիսի հետաքրքիր մի ֆրազ. «Ես ըմբոստ եմ, հետեւաբար ես կամ»։ Եվ ըմբոստը նա է, ով կարողանում է ասել ոչ։ Իհարկե շատ հետաքրքիր է ինձ համար, որ նա հետաքրքիր նրբերանգներով է բնութագրում ըմբոստության էությունը, եւ ըստ էության մարդկանց քաջալերում է լինել իրական ըմբոստ։ Այն այսպեսի հետաքրքիր մի միտք ունի արտահայտած իր գրքերից մեկում, որ շատ անգամ մարդիկ ըմբոստանում են ավելի շատ ցուցադրական, դեմոնստրատիվ ըմբոստության են դիմում, այլ ոչ թե իրական, որովհետեւ նույնիսկ դեմոնստրատիվ ըմբոստությունը, որը դիմացինը չի կարող ընկալել, դա դեմոնստրատիվ է թե իրական, ըմբոստությունը հաճելի է եւ համակրելի հակառակ սեռի կողմ համար։ Կանայք սիրում են ըմբոստ տղամարդկանց, տղամարդիկ համակրում են ըմբոստ կանանց, ես ավելի համարցակ տեսակին, կնոջ, իհարկե դա արդեն նորից խոսում է 40-ականների ժամանակահատվածի մասին, երբ կանայք իրավի ունեին էպսի թույլտվություն եւ մանդատ ըմբոստ լինելու, որովհետեւ նրանցից շատերը եւ պատերազմին էին մասնակցել եւ հերոս կանայք գոյություն ունեն եւ կնոջ կերպարը եւ իմիջը որպես այդպիսին կնոջ բրենդը ավելի եւ ավելի մեծ ժողովրդականություն էր վայելում մարդկանց մոտ։ Եվ իհարկե ըմբոստության կոնցեպտը Ալբեր Կամյուն ուղիղ համատականով եւս կապում է կյանքում կայանալու հետ։ Եթե դու չլինես ըմբոստ եւ եթե դու չգնաս ընդդեմ, իհարկե նա չի նշում հասարակական, ընդհանրապես նշում է նորմերի, դու չես կարող գտնել քո իսկական եսը։ Քեզ պարզապես կբավարարեն այն պայմանները եւ այն նորմատիվները, որոնք ըստ էության դու ինքնուրույն ադապտացրել ես եւ վերցրել ես եւ դարձել ես քո կյանքի ուղեկիցը, եւ դու փորձեր չես անի գնալ դեպի իմաստությունը, ճշմարտությունը, իսկ այն է գտնել քո իսկական եսը։ Անցնենք 5-րդ կետին։ Ժամանակ տրամադրեք ինքներդ ձեզ։ Աշխատեք մենակ, հատկապես մտավոր աշխատանք կատարելիս։ Մենակ աշխատելու խորհուրդը, մտավոր աշխատանք կատարելիս, ինձ թվում է շատ մեծ արժեք ունի, իրականում արժեքավոր է, որովհետև կար այսպիսի մի տեսություն, որ միջնադարում ըստ էության չեն եղել հանճարեղ փիլիսոփաներ, բավականին երկար ժամանակահատված դարաշրջան, որովհետև նրանք եղել են որոշակիորեն կրոնի ազդեցության ներքո, այսինքն փիլիսոփայությունը, ազատ միտքը ըստ էության չի քաջալերվել, եւ երկրորդը եղել են այլ տեսաբանների ազդեցության ներքո։ Իհարկե կան փիլիսոփաներ, որոնք, տեսեք, շատ հանճարեղ փիլիսոփաներ, հիշենք հրեա
ծագումով հրեա փիլիսոփա Ջուդա Աբրաբանելին կամ Լեոնե Էբրեու անունով այս փիլիսոփային, որը նեոպլատոնիստ էր։ Եվ եթե մտածում ես դրանից միջնադարյան փիլիսոփան պլատոնիստ, միջնադարյան փիլիսոփան Էպիկուրյան, միջնադարյան ստոիկներ, այսինքն հին ժամանակների, հելենիստական ժամանակների հունական դպրոցի ազդեցությունը շարունակում էր տարածվել միջնադարում եւ որպես այդպեսին օրիգինալ մտածողներ թվում է թե չկային։ Եվ իհարկե էգզիստենցիալիզմը, որ համարվում էր հոգե եւ հոգեբանության մեջ եւ փիլիսոփայության մեջ նոր բրենդ, թվում էր թե նոր շունչն է փիլիսոփայության։ Կամյուն մեզ խորհուրդ է տալիս չտրվել կողմնակի ազդակներին եւ կողմնակի ճաշակներին եւ փորձել գտնել մեր ուրույն ոճը։ Եվ հանկարծակի չէ, որ նա ինքը դա անելով գտել է իր ուրույն գրական ոճը եւ հանկարծակի չէ, որ շատ երիտասարդ տարիքում նա արժանացել է Նոբելյան մրցանակի, ըստ էության սա այն միջոցառումն էր, որը երևի թե իր համար անհրաժեշտ էր եւ նա շատ առատաձեռնորեն կիսվում է մեզ հետ այդ մոդելով, մեզ մատնանշելով, թե ինչ մենք պետք է անենք մեր ուրույն ոճը գտնելու համար։ Ունի հետաքրքիր մի տրակտատ, որ ասում է պետք է կարդալ բոլոր գրական գործերը, բոլոր հետաքրքիր գրական գործերը ոգեշնչվել նրանցով, բայց անտեսել բոլորը, այսինքն շարունակել քո ուրույն աշխատանքը, քո ուրույն ոճը, գտնել այն եւ գրել այնպես, որ ինչպես որ դու ես կարողանում գրել։ Իսկ ինչու ծանոթանալ այլ գրականության հետ եւ այլ գործերի հետ, որպեսզի քո աշխատանքը հնարավորինս օրիգինալ լինի եւ հանկարծակի դու չկրկնօրինակես ինչ որ մեկի աշխատանքը։ Ա 6-րդ կետը վերաբերվում է ապրելուն։ Ալբեր Կամյուն ասում է. «Ապրեք լիարժեք»։ «Ապրեք լիարժեք» նա ունի այդ սիմիարտայություն ֆրանսերենից թարգմանած մի քիչ այլ կերպ է հնչում, որ ապրեք այնքան, որ ձեր լացը գա, կամ ապրեք մինչև արցունքներ չգան ձեր աչքերից։ Նու դա խոսում է դրա մասին, որ ապրեք լիարժեք, մինչև վերջ մաքսիմալը ստանալով եւ ճզմելով այսպես կյանքից, այս ինչ որ ոչ ֆորմալ բառ օգտագործենք այս դեպքում, նաևս այդ բառ օգտագործել իմ ջայլուց։ Եվ հետաքրքիր անցում է կատարում դեպի աբսուրդը։ Կամյուն ասում է. «Աբսուրդը ծնվում է, երբ մենք ունենք ցանկություն բացահայտելու իմաստը, սակայն շրջապատող աշխարհը այն մեզ չի տրամադրում»։ Շրջապատող աշխարհը մեզ չի տրամադրում իմաստը, հետևաբար մենք ընկնում ենք աբսուրդային վիճակի մեջ, երբ ամեն ինչ զուրկ է իմաստից եւ թվում է թե կյանքը ինքնին զուրկ է իմաստից։ Եվ սա իհարկե ասեմ, շատ վտանգավոր անցում է հոգեբանության տեսանկյունից մարդու համար, որովհետև սա կարող է նույնիսկ բերել սուիցիդի եւ ինքնակերպման եւ շատ անցանկալի արդյունքների։ Իհարկե Ալբեր Կամյուն ի տարբերություն այլոց, այն է Շոպենհաուերի եւ Ժան-Պոլ Սարտրի, ասում է, որ աբսուրդը դա սկիզբն է, այլ ոչ թե վերջը։ Սարտրը իր հայտնի գործերից մեկում ասում է, որ աբսուրդը դա կյանքի վերջն է, որ կամ մի տարիք, մի ժամանակահատված մարդու կյանքում, երբ նա կորցում է իր ֆիզիկական կարողությունները եւ ֆիզիկական ներուժը եւ հոգեբանական, հոգեկան եւ ընտանիքի հետ կապված շատ հարցերում արդեն նա թերանում է եւ ոչ պիտանի է դառնում, ըստ էության, եւ այդ ժամանակ նա գիտակցում է աբսուրդը եւ դա հանդիսանում է կյանքի վերջը։ Թվում է թե աբսուրդը հանդիսանում է կյանքի դրամաբանական վերջը, սակայն Կամյուն ասում է, որ ոչ, աբսուրդը դա իրականում կյանքի սկիզբն է, դա այն մղիչ ուժն է, որը մեզ ստիպում է գնալ փոփոխությունների։ Ունի հետաքրքիր համեմատություն աբսուրդի վերաբերյալ, թե ինչ է աբսուրդը, կարելի ասել բիոլոգիական, կենսաբանական իմաստով։ Նա ասում է, որ աբսուրդը մարդու համար նույնն է, ինչ որ վտանգավոր իրավիճակ է կենթանու համար։ Երբ որ դու կենթանուն դնում ես շատ վտանգավոր իրավիճակում, ապա ակամայից, իհարկե օգտագործելով իր բնազդը, կենթանին ելք է գտնում այդ իրավիճակից եւ գտնում է, թվում է, թե անհնարին ելք։ Դա կարելի է փորձել ընտանի վայրի կենթանիների հետ, բնազդը իհարկե մշտապես նրանց ուղեկցում է եւ նրանք գտնում են ելքը այդ իրավիճակից, կամ իհարկե խուսափում են իրավիճակից, կամ հիմնականում մտնում են մարտի մեջ, մարտի են բռնվում եւ իհարկե հաղթող են դուրս գալիս տվյալ իրավիճակում։ Նույնը պետք է տեղի ունենա մարդու հետ, նա պետք է հասկանա կրիտիկական իրավիճակում, երբ աբսուրդը, աբսուրդայինը համակում է նրա կյանքը, ինչ է նա անելու, նա փախչելու է իրականությունից, ինչը շատ հաճախ տեղի ունենում։ Սա իմ ջալոց շատ մեծ դռներ է բացում դեպի կրոնականը եւ դեպի գերբնականը, թե նա պայքարելու է, նա մտնելու է մարտի մեջ եւ փորձելու է հաղթող դուրս գալ եւ փորձելու է գտնել այն, ինչը իրականում իրեն երջանիկ է դարձնում։ Եվ իհարկե ըստ Կամյուի եւ ըստ իս եւս, որքան շուտ այս աբսուրդայինը համակի մեզ եւ ստիպի գնալ այն ուղությամբ, որը մեզ երջանկացնում է, իհարկե այդքան լավ, որովհետեւ երբեմն աբսուրդայինի ի հայտ գալը եւ նոր ուղությունները կյանքում փնտրելը բերում են երջանկության, բայց շատ մարդկանց համար այդ երջանկությունը վայելելու նախադրյալները այլևս այնտեղ չեն, այլևս ներկա չեն։ Դա տարիքը կարող է լինել, դա կարող է որոշակի էներգիայի պակասը եւ կյանքում ընդհանրապես հետաքրությունների, առողջության պակասը եւ այլն եւ այլն։ Եվ այսպես նա ասում է, որ աբսուրդը կյանքի սկիզբն է, այլ ոչ թե վերջը,
Սակայն տեսեք, հետաքրքիր է, որ Արթուր Շոպենհաուերը ընդհանրապես կարծում էր, որ կյանքը աբսուրդ է ինքնին եւ կյանքի իմաստ ընդհանրապես գոյություն չունի եւ կյանքի իմաստը փնտրելը դա ինքնախաբեյություն է։ Այստեղ իհարկե մենք տեսնում ենք նրանց տարբերությունները եւ ընդհանրապես եկեք խոսենք Ալբեր Կամյուի ոճի, այն է աբսուրդիզմի եւ էգզիստենցիալիզմի տարբերության մասին, հայտնի պատճառներով, նրանց կոնֆլիկտի պատճառով Ալբեր Կամյուն չէր ցանկանում իրեն համարել էգզիստենցիալիստ, որովհետեւ նրանք ասոցացնեին Ժան-Պոլ Սարտրի հետ։ Իմ կարծիքով նրա աբսուրդիզմը ավելի առաջատար ուղղություն է եւ ընդհանրապես Կամյուն ավելի գերակա եւ ավելի լավ տեսաբան է, քան Ժան-Պոլ Սարտրը, մի պարզ պատճառով, ընդհանրապես շատ պատճառներից մեկը, որ նա ավելի կայուն է իր աշխարհայացքային ուղղությունում եւ ավելի լավ գիտի, թե ինչ է ցանկանում։ Ամենայն դեպս ավելի լավ գիտեր, թե նա ինչ է ցանկանում։ Սարտրի մոտ, որին հնարավոր է մենք անդրադառնանք մեր ապագա հաղորդումներին, կան որոշակի տարօրինակ անցումներ, օրինակ անցում դեպի մարքսիզմ մի ժամանակահատված, արդեն բավականին տարեց հասակում, անցում դեպի կոմունիզմ, չգիտես ինչու, նա բավականին մեծ հարգանքով էր լցված Յոսիֆ Ստալինի նկատմամբ եւ սովետական կոմունիստական մոդելը համարում էր կատարյալ, եւ չգիտես ինչու ավելի ուշ դրանից ավելի ուշ նա դարձավ մարքսիստ, սակայն նորից հետ եկավ էգզիստենցիալիզմ, երևի թե հասկանալով, որ մեծ խալ է գործել, փորձելով պահպանել իր դոմինանտ դերը էգզիստենցիալիզմում։ Անցնենք հաջորդ կետին, 7-րդ կետ։ Բացարձակ ազատությունը պետք է զուգորդվի բացարձակ արդարության հետ։ Ալբեր Կամյուն հետաքրքիր մի նկատառում է կատարել արդարության եւ ազատության համադրման հետ կապված։ Նա ասում է, չափից շատ արդարությունը ճնշում է ազատությունը։ Եվ սա այնքան արդիական է, այսօր մենք տեսնում ենք, թե տարբեր սոցիալական եւ թիրախային խմբերի համար ազատության փնտրտուքը եւ նրանց բացարձակ ազատության հաստատումը ինչպես է սահմանափակում այլ խմբերի ազատությունը։ Պարզ օրինակ, օրինակ նույն Ֆրանսիայում, որը հանդիսանում է ստեյցիոն երկուսի էլ հայրենիքը, կիսով չափ Կամյուի հայրենիքը, Ֆրանսիայում այսօր կան այնպիսի հիմնախնդիրներ, որոնց հիմքում ընկած է հետեւյալը։ Տեսեք, շատ բժիշկներ այսօր Ֆրանսիայում նախընտրում են չապրել, որովհետև հարկերը շատ բարձր են։ Չնայած վճարված հարկերը իհարկե ծառայում են նպատակային, որոշ թիրախային խմբերի, այն է թույլերի, հիվանդների կամ չգիտեմ, ոչ այնքան գրագետ մարդկանց, չէ, թիրախային խմբերի որոշակի հարցեր լուծելու համար, սակայն բժիշկը, տաղանդավոր բժիշկը, որը բավականին քրտնաջան աշխատանք է կատարում, երբեմն ստիպված է իր աշխատավարձի 60%-ը վճարել նման թիրախային խմբերին հոգ տանելու համար պետության միջոցով իհարկե։ Եվ Կամյուն ասում է, որ սա արդարացի չէ։ Իհարկե ազատությունը հարգելով եւ ազատության գերակայությունը նշելով, նա ասում է, որ ազատությունը եւս որոշակի չափորոշիչներ եւ սահմանումներ պետք է ունենա։ Ինչ որ մարդկանց եւ մարդկանց խմբի ազատությունը գերակա դարձնելով, դու ըստ էության սահմանափակում ես այլ մարդկանց խմբի ազատությունը եւ այլ մարդկանց խմբի իրավունքը։ Նա ասում է, փորձեք կյանքը ապրել եւ վայելել այն դանդաղ եւ աստիճանաբար։ Սա եւս ոչ միայն պարզապես խորհուրդ է, թե ինչ անել երջանիկ լինելու համար, այլ նաեւ ինչպես անել։ Ինչպես եւ Էպիկուրը, Ալբեր Կամյուն մեծապես կարեւորում էր ֆրագմենտացիան կյանքում, կյանքը որոշակի ֆրագմենտների բաժանելը եւ այդ ֆրագմենտները, այդ ժամանակահատվածները հնարավորինս լիովին վայելելը։ Սա մի տեսություն է եւ սա մի եզրույթ է, որը մինչեւ Ալբեր Կամյուն գրականության մեջ է ընդհանրապես չի հայտնվել։ Մի քանի բառով փորձենք նաեւ ամփոփել Ալբեր Կամյուի անձնական կյանքը եւ նրա տեսակը, եւ այդքանով կարող ենք ավարտել մեր այսօրվա հաղորդումը։ Ալբեր Կամյուն հանդիսանում է փիլիսոփայության իրական սուպերաստղերից մեկը։ Կամյուն փիլիսոփայության մեջ արել է մի բան, որը չի հաջողվել եւ ոչ մեկին։ Այն է ոգեշնչել մի ամբողջ սերնդի, որը թվում էր, թե ոգեշնչման ենթակա չի այլևս։ 40-ականների սերունդը բավականին դժվար սերունդ էր, որովհետեւ նրանք պատերազմ անցած մարդիկ էին եւ թվում էր, թե որոշակի արժեքային համակարգ նրանց մոտ պակասում էր։ Սակայն Կամյուն հանդիսացավ գրականության եւ փիլիսոփայության նոր շունչ եւ իսկապես ոգեշնչեց մի ամբողջ սերնդի եւ կարողացավ իր հետեւից տանել շատ մարդկանց եւ ոգեշնչել շատ մարդկանց ներառյալ շատ տեսաբանների եւ հոգեբանների։ Նրա աշխատանքները հանճարեղ են, անժամանակ են եւ նրա աշխատանքները շատ խորն են։ Նույնիսկ այն աշխատանքները, որ թվում է, թե ընդհանրապես գրական աշխատանքներ են, կյանքի շատ հետաքին նպիրանգներ են
վերլուծում եւ ի հայտ բերում եւ ընդհանրապես էգզիստենցիալիզմը որպես այդպիսին 1900-ականներից այս կողմ հանդիսանում է թերևս հոգեբանության ամենամեծ մասսայականություն վայելող աշխարհայացքային ուղղությունը զուտ այն պատճառով, որ նա պատասխանում է մարդկային կեցության եւ գոյության հարցերին, դրա դինամիկային, դրա զարգացմանը եւ դրա ծագումնաբանությանը վերաբերող հարցերին։ Իսկ ըստ էության այսօր մարդկանց թերևս ավելի շատ այդ հարցերն են հուզում, քան այլ հարցեր, որոնք ավելի անտիկ հոգեբանական եւ ինչու ոչ նաեւ փիլիսոփայական դպրոցներում արծարծվել են։ Եվ խորհուրդ եմ տալի կարդալ Ալբեր Կամյուն, ուսումնասիրել նրա փիլիսոփայությունը եւ ամենակարևորը փորձել պրակտիկորեն, եթե նույնիսկ չեք կարող տևական ժամանակ, ապա որոշ ժամանակահատված առաջնորդվել հենց նրա աշխարհայացքային ուղղություններով, նրա խորհուրդներով եւ ընդհանրապես ինչ որ նա ասել է, փորձեք իրարել ձեր կյանքում եւ պրակտիկորեն դուք կտեսնեք, թե ինչպեսի հետաքրքիր փոփոխությունների դա կբերի։ Դա կիմաստավորի ձեր կյանքը եւ ձեզ կդարձնի ավելի իմաստուն, ավելի համբերատար, տոլերանտ եւ ըստ էության վերջում ավելի երջանիկ։ Շնորհակալություն շահդրության համար, ցտեսություն։